չեմ խանգարում։ Կարծում եմ, որ ես ու դու խոսելու բան ունենք իրար հետ։ Սխալվում ես, Էմմա։ Ես քեզ հետ խոսելու ոչ մի բան չունեմ։ Այդպեսի միակ երջանկությունն է անուշ։ Ճշմարտությունը զրկում է Էմմային իր միակ հույսից։ Արդեն քո թորը չի, Էմմա։ Մի անգամ ինձ բուն թեմային անցնենք, հա։ Դե իմ ասա կոնկրետ տենը ինչ ես ուզում ինձանից։ Փայլետի սպանության օրը ծու եղել էս այդ սենյակ։ Ես գրեթե համոզված եմ, որ 15 տարի առաջ դու ես բռնապարը Անուշ Բաբայան։ Երբ բացը հայտվում է գաղտնիքը, կատարվում է ընդեռնելին։ Ջրի երես հանելով Սոկրատի հանցանքը, Խորենը վճարում է սեփական կյանքով։ Եկելես որ վրեժ լուծես, չէ՞։ Եկելես որ ճշմարտությունը պատմես Արփին, չէ՞։ Ու առաջի բանը որ կանես այդ Արփին ասելն է որ Բաբկեն իր իսկական հայրը չի։ Դիտեք Սիրոգերին հեռուստասերիալը երկու շաբթի ծուրփդ ժամը 21:00-ին Շնթի եթերում։